Ողջույն, եթերում հաջողության բանաձևն է։ Բարի և շարժումների միջոցով մենք կոփում ենք ոչ միայն մեր մարմինը, այլ նաև հոգին։ Հոգեթերապիայի ինքնատիպ տեսակներից մեկը պարային շարժողական թերապիան է։ Դրանով զբաղվում են այն մարդիկ, ովքեր ավելի շատ հետաքրքրված են զգացմունքների արտահայտմամբ, քան հենց բարի տեխնիկայով։ Պարային թերապիան կիրառվում է նաև հատուկ կարիքներ ունեցող մարդկանց հետ աշխատելիս։ Մնացեք մեզ հետ միասին ծանոթանալու այս ինքնատիպ մասնագիտությանը։ Բարը դեռևսանուց եղել է զգացմունքների արտահայտման միջոց։ Բարի բուժիչ հատկությունները հայտնի են դեռևս վաղ ժամանակներից, սակայն միայն 20-րդ դարում որպես հոգեթերապիա ուղղություն ձևավորվեց ու զարգացավ պարային շարժողական թերապիան։ Այն արտ-թերապիայի տեսակ է, որն օգնում է մարդուն նկատելու, հասկանալու և վերապրելու սեփական հույզերն ու ներքին հակասությունները։ Այս թերապիան արդյունավետ է այն մարդկանց և երեխաների համար, ովքեր ունեն խոսքի, շփման խնդիրներ, քանի որ թերապիայի մասնակիցների միջև ստեղծվում է ոչ խոսքային հաղորդակցություն։ Պարային թերապիայի մեջ չկան սխալ շարժումներ, յուրաքանչյուր շարժում բնական է և կարևոր։ Շատ հաճախ օգտագործվում է նաև երաժշտությունը սեփական հույզերն արտահայտելու համար։ Այս թերապիան կիրառվում է տարբեր խնդիրների դեպքում։ Պարային հոգեթերապիան հատկապես էֆեկտիվ է շփման խնդիրներ ունեցող անձանց, հոգեսոմատիկ հիվանդությունների, նևրոզների, դեպրեսիայի և ստրեսային խանգարումներ ունեցող մարդկանց հետ աշխատելիս։ Պարային շարժողական թերապիան պարը դիտարկում է որպես հաղորդակցում, որը իրականացվում է 3 մակարդակներով՝ ինքնի հետ, այլ մարդկանց հետ և աշխարհի հետ։ Ներկայումս պարային շարժողական թերապիան առանձնանում է որպես հոգեթերապիայի ինքնուրույն ուղղություն։ Նրա կիրառման շրջանակը զգալիորեն լայնացել է։ Տարբեր ծրագրեր կան նախատեսված մեծերի, երեխաների և դեռահասների, ընտանիքների, տարեցների, ինչպես նաև լուրջ հիվանդություններ ունեցողների համար։ Հայաստանում պարային շարժողական թերապիան նոր զարգացող ճյուղ է։ Պարային թերապևտներ այսօր միայն պատրաստում են մանկաուժական համալսարանը։ Պարային շարժողական թերապիայի մասին կխոսենք մանկավարժական համալսարանի լոգոպեդիայի և վերականգնողական թերապիայի ամբիոնի դոցենտ Աստղիկ Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մանկավարժական գիտությունների տեխնացու դոցենտ Աստղիկ Գրիգորյանը 2006 թվականից դասավանդում է մանկավարժական համալսարանի հատուկ մանկավարժության լոգոպեդիայի և վերականգնողական թերապիայի ամբիոնում։ 1987 թվականին ավարտել է մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետը որպես պարային խմբի ղեկավար, իսկ 1990-95 թվականներին որպես երկրորդ մասնագիտություն մանկավարժական համալսարանում ուսումնասիրել է լոգոպեդիան, որից հետո համատեղելով երկու սիրելի մասնագիտությունները հմտացել է պարային շարժողական թերապիայի բնագավառում։ Վերապատրաստվել է մի շարք վերականգնողական և հոգեբանական կենտրոններում, մասնակցել է ներառական կրթություն, ժամանակակից խնդիրներ ու մարտահրավերներ թեմայով միջազգային գիտաժողովին, հեղինակել է մի շարք մասնագիտական հրապարակումներ։ Տիկին Գրիգորյան, խոսենք մասնագիտության մասին, զարգացման ինչ պատմություն ունի, ինչ է իրենից ներկայացնում։ Պարաշարժողական թերապիան արտ-թերապիայի ճյուղերից է, որը հիմնված է բարի և շարժումների հոգեթերապևտիկ կիրառման գործընթացի, մարմնի ֆիզիկական և հոգեկան ինտեգրման նպատակում։ Ասում են ենթագիտակցաբար, մարդ վաղուց է պարել, մինչև անգամ խոսելը, սակայն իր գիտական հիմնավորումը ստացել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Իսկ արդյոք այն պարարվեստի հետ ինչ-որ նմանություն ունի, թե տարբերվում են։ Միանշանակ պարաշարժողական թերապիայի հիմքը հանդիսանում է ավանդական պարը, սակայն որպես թերապևտիկ միջամտություն այն խիստ տարբերվում է ավանդական պարերից իր առանձնահատկություններով։ Իսկ պարային շարժողական թերապիային ովքեր կարող են մասնակցել։ Պարաշարժողական թերապիային մասնակցելու համար միանշանակ պետք չէ պարային կրթություն, շարժողական հմտություններ, քանզի այստեղ հիմքում դրված է ոչ թե ինչպես ես կատարում շարժումները, այլ ինչպես ես դու զգում դա, մարմինդ ինչպես է կատարում շարժումը։ Եվ ոչ թե պետք է տիրապետել պարային տեխնիկային, այլ ընդամենը պետք է կարողանաս մարմինդ օգտագործել որպես գործիք։ Իսկ այն դեպքում, երբ որ մարմինդ օգտագործում ես որպես գործիք, այսպես ասած, ինչով, ինչ են բուժում։ Պարաշարժողական թերապիայի հիմնական նպատակը մարդու եսի ընկալման և գիտակցման հասնելն է։ Ընդունված է ասել, երբ որ մարդը իր սեփական եսը ճանաչում է, կարողանում է լուծել մի շարք խնդիրներ, ինքնահաստատվում է։ Այստեղ հիմքում դրված է նաև մկանային լարվածության թուլացումը, որը թույլ է տալիս մարմնից դուրս բերել կուտակված բացասական էներգիան,
Եվ պետք է նշեմ, որ պարաշարժողական թերապիան դա ոչ վերբալ հաղորդակցման միջոց է, հենց դրանում է հանդիսանում նրա մեծագույն գաղտնիքը, որ մարդն առանց խոսքերի կարող է արտահայտել իր զգացմունքները, իր հոգում կուտակված բացասական էներգիան, իրեն անհանգստացնող անցյալի հույզերը, որոնք կենցաղում դժվար է հաղորդակցվել և խոսքով կիսվել այլ մարդկանց հետ։ Խոսենք նաև փուլերից, ուսում ինչ փուլերով է իրականացվում։ Որպես այդպիսին պարաշարժողական թերապիան կարելի է կիրառել մի շարք բնագավառներում։ Մեզ հասած տեղեկություններից գալիս է, որ դրանք եղել են հիմնականում ի սկզբանե բուժական, նույնիսկ հոգեբուժարաններում, հիվանդների հետ աշխատանքներից, երբ որ ավանդական բժշկությունը կարծես թե այդքան հաջողությունների չէր հասնում, ես նշեցի, որ դա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո էր, երբ որ ռեաբիլիտացիոն կենտրոնները լեփլեցուն են լինում, ինչպես սոմատիկ մարմնական, այնպես էլ հոգեկան տրավմաներով մարդկանցով, և կարծես թե այստեղ օգնության է գալիս շարժումը, պարը, որը հնարավորություն է տալիս և իր դրական ազդեցությունն է տալիս կազդուրվելու համար։ Այդ իսկ առումով այսօր էլ բնագավառները տարբեր են, այն կարելի է կիրառել որպես բուժական սոմատիկ հիվանդություններից հետո վերականգնողական փուլ, այն կարելի է կիրառել հոգեբանական խնդիր ունեցող անձանց հետ միջանձնային հարաբերությունները կարգավորելու համար և ինչու չէ վերջին տարիներին ավելի տարածում գտած զարգացման տարբեր խնդիր ունեցող երեխաների հետ կիրառվող աշխատանքներում։ Տիկին Գրիգորյան, դուք նաև աշխատում եք լսողական և տեսողական խանգարում ունեցող երեխաների հետ, այս թերապիան, այս տեսակի թերապիան ինչ ազդեցություն ունի նրանց վրա։ Պատահական չէ, որ վերջի տարիներին Համալսարանի հատուկ կրթության ֆակուլտետի լոգոպեդիայի և վերականգնողական թերապիայի ամբիոնում մագիստրատուրական կրթություն ենք տալիս ուսանողներին հենց արտ-թերապիա, որտեղ մեկ ուսումնական տարվա կիսամյակի ծրագրով անցնում են պարաշարժողական թերապիա։ Այսինքն մենք արդեն պատրաստում ենք այնպիսի մանկավարժներ, պրոֆեսիոնալ թերապիստներ, որոնք կարող են աշխատել զարգացման տարբեր խնդիր ունեցող երեխաների հետ։ Ինչ է շարժումը, շարժումը ինքը ռիթմ է, շարժումը ինքը երաժշտություն է, որը նաև ունի խոսքը։ Կոնկրետ լսողության խանգարում ունեցող երեխաների դեպքում սա միանշանակ սոցիալիզացման և խոսքի լիարժեք զարգացման նպատակ ունի։ Եթե մենք խոսենք տեսողության խնդրով անձանց մասին, պարաշարժողական թերապիան միանշանակ իր դրական ազդեցությունը կունենա տարածական կողմնորոշման, սահմանափակ շարժումների ավելացման, ակտիվացման, ինչու չէ նաև այո միջանձնային հարաբերությունների կարգավորման նպատակով։ Հետաքրքիր է, նշեցիք, որ պարելով նաև զարգանում է խոսքը, այսինքն այս թերապիան նաև բազմակողմանի զարգացվածություն ունի։ Տեսեք, որքան էլ ես ասեմ, որ պարաշարժողական թերապիան միանշանակ ոչ վերբալ հաղորդակցում է, սակայն մեզ հասած ակունքներից տվյալները բերում են այսպիսի մի արտահայտություն, որ մարդ ավելի վաղ պարել է, քան խոսել։ Եվ որպես այդպիսին ժեստերի լեզվի մեջ կա գիպոտես, որը կոչվում է կինեսթետիկ լեզու։ Այսինքն մեր շարժումը դա խոսք է։ Եթե մենք այսպես մի հատ անդրադարձ կատարենք հնդկական պարերին, այնտեղ յուրաքանչյուր շարժում խոսք է։ Իսկ կոնկրետ այս դեպքում խոսքին նպաստող է պարի ռիթմը, պարի շարժումների մեղեդայնությունը, հնչեղությունը, բարձրությունը, ցածրությունը։ Ես որպես մասնագետ միանշանակ կարող եմ ասել, ես շարժվող մարդու խոսքը կարող եմ զգալ, լսել։ Մարդ ինչպես շարժվում է, այնպես խոսում է։ Կան օրինակ պարային շարժողական թերապիայում այնպիսի շարժումներ կամ վարժություններ, որոնք ուղղված են կոնկրետ խտրի լուծման համար։ Միանշանակ, որքան էլ ասենք, որ պարաշարժողական թերապիան ավանդական պարերից տարբերվում է կոնկրետ այն հիմնախնդրով, որ դու այստեղ ոչ թե պետք է կատարես իդեալական պրոֆեսիոնալիզմի հասած տեխնիկապես ճիշտ շարժումներ, և դա ոչ թե պետք է դիտվի կողքից որպես իդեալական կատարում, այլ պետք է ընդամենը թույլ տաս մասնակցին դուրս բերել իր մեջից այն, ինչ ինքն է ցանկանում, միևնույն է, կան ուղղորդված շարժումներ, այո, որոնք արդեն կապված կոնտինգենտից, կախված հավաքակազմից, պարաշարժողական թերապիստը պետք է միանշանակ կատարի ճիշտ ընտրություն։
Տիկին Գրիգորյան, հետաքրքիր է, արդյոք ուսանողները նույնպես աշխատում են իրենց, այսպես ասած, պրակտիկան անցկացնում են նման հաստատություններում, աշխատելով տարբեր խնդիր ունեցող մարդկանց հետ։ Հայաստանում պարաշարժողական թերապիան իր զարգացումը ստացել է վերջին տասնամյակում։ Կոնկրետ մեր ուսանողներից ես գիտեմ, որ աշխատում են հատուկ զարգացման կենտրոններում։ Հենց դա էր, որ ես շատ եմ ուզում, որ ոչ թե աշխատեն որպես պարուսուցներ, քանզի մենք ունենք պրոֆեսիոնալ շատ լավ պարուսուցներ և պարային այլ խմբակներ, կոնկրետ զարգացման կենտրոններում լինի խիստ տարանջատում պարաշարժողական թերապիայի։ Ամեն դեպքում հենց ֆակուլտետը, ամբիոնը միտված է նրան, որպեսզի այս թերապիայի այս ճյուղով զբաղվեն պրոֆեսիոնալ մարդիկ։ Եվ որպեսզի կարողանանք հստակ պատկերացնել, ինչով է տարբերվում ավանդական պարերից պարաշարժողական թերապիան, ես ինձ համար ձևակերպել եմ այսպիսի մի հասկացություն, լինելով ինքս ավանդական պարի գրող, ավանդական պարերը սկսվում են անձի վերջույթների զարգացումից, ձեռքեր, ոտքեր, գլուխ, այդ շարժումների կատարելության հասցնող վիճակից ստանում ենք պար գեղեցիկ։ Պարաշարժողական թերապիան սկսվում է հոգուց, ներսից և անցում է կատարում շատ սահուն դեպի ծայրամասերը։ Կարծում եմ, սա այն կոնկրետ տարանջատումն է պարային թերապիայի ավանդական պարերից, որը ամբողջականացնում է նրա նպատակը։ Տիկին Գրիգորյան, ինչու ընտրել հենց պարային շարժողական թերապիան, այս մասնագիտացումը ուսումնասիրել այն։ Իհարկե ես չեմ հորդորում ոչ մեկին ընտրել հենց կոնկրետ այս արտ-թերապիայի այս ճյուղը, բայց որպես կրողը, որպես դրանով զբաղվող մարդ, միանշանակ ես այն ավելի մի փոքր բարձր հարթակի վրա եմ դնում մյուս թերապիաների կողքին, ինչու, որտեղ սա թույլ է տալիս երեխային անձին շարժվել տարածության մեջ, ընկալել սեփական մարմինը տարածության մեջ, և այսպես ասում են, որ մեր մկանները ունեն վառ հիշողություն։ Աշխատելով այդ մկանային լարվածության հետ, նայած թե ինչպիսին են այդ հիշողությունները, մենք դրանք ուզում ենք պահել, թե դրանցից ուզում ենք մենք ազատվել, մենք աշխատում ենք մկանների վրա այդ հիշողությունները մի կողմ դնելու և առօրյան կյանքը շատ ավելի վառ և հետաքրքիր դարձնելու համար։ Իսկ ինչ վերաբերվում է զարգացման տարբեր խնդիր ունեցող երեխաների հետ, լինի դա հենաշարժողական խանգարում ունեցող երեխաներ, հիպերակտիվություն ունեցող երեխաներ, աուտիզմ ունեցող երեխաների հետ, միանշանակ պարաշարժողական թերապիան տալիս է մեզ և զգայական ինտեգրացիա, և մարմնի կողմնորոշում և ընկալում, և իհարկե մյուս բոլոր հոգեկան գործընթացների կարգավորում։ Տիկին Գրիգորյան, առաջարկում եմ անցնել գործնականի, որպեսզի ես ինքս էլ սեփական փորձով հասկանամ, թե ինչ հետաքրքիր մասնագիտություն է այն։ Տիկին Գրիգորյան, ինչպես ենք սկսում պարային թերապիան։ Պարային թերապիայի յուրաքանչյուր պարապմունք դա սկսվում է նախավարժանքից։ Նպատակն է նախավարժանքի մկանների թուլացում, մկանների լարվածության տոնուսի իջեցում և միաժամանակ նախապատրաստել հետագա ավելի բարդ վարժությունների կատարմանը։ Վարժությունը, որ այժմ ներկայացնենք, կկոչվի մարմնի մասերի կողմնորոշում։ Մասնակիցները հերթով պետք է իրենց մարմնի մասերը ցույց տան շարժման մեջ։ Պարում են ուսերը, պարում են կոնքերը, ով ինչպես կարող է, պարտադիր չէ նմանել, ոտքերը, փորձենք այս ամենը կատարել աչքերը փակ, միացան դաստակները, ուսերը, միացան կոնքերը և ամբողջ մարմնով, ոտքերով կարող եք պտտվել ձեր առանցքի շուրջ, լսեք ձեր մարմնին, ինչ ուզում է անել,
որ մարմնի ֆորմասն է ուզում ավելի շատ բարել։ Թույլ տվեք մարմինը ինքը որոշի, որն է դոմինանտ առաջնայինը ձեզ մոտ։ Հիմա փորձեցինք խորը շնչել, ձեռքերը վերև, ով ինչպես է կարողանում թվացնել իր մարմինը, կարող եք գտնել ստերյանել, հանգիստ, շնորհակալություն։ Սա կարելի ասել նախավարժանքներ։ Նախավարժանքեր և մարմնի տարբեր մասերի և գիտակցում, ընկալում և թույլ տալ պարաշարժողական թերապիային մասնակիցը ինքը հասկանա իր մարմնի որ մասն է իր մոտ ավելի դոմինանտ, որն է պասիվ, այդ առումով էլ կձևավորվի հետագա շարժումները։ Հաջորդ շարժումը, որը նույնպես ուղված է մարմնի մկանային լարման թուլացմանը, տարբեր անվանումներ կարող է ունենալ, բայց որպես այդպիսին ասում ենք ծիլեր, ծաղիկներ, որոնք ձգվում են դեպի արևը, դեպի երկինք, վարժությունը սկսվում է կքանիստ, նստած, ինչպես ում, ինչպես հարմար է, առաջի անգամ միջև վերև մենք բարձրանում ենք իմ հինգ հաշվի ներքո և մենք ձգված մեր ձեռքերը դեպի արևը, մենք մեզ զգում ենք ծաղիկներ, միայն մեկ պայմանով, որ ոտքերը գետնից չեն պոկվելու։ Սկսենք, ուզում եմ, որ իսկապես ձեզ ծաղիկ զգաք, մեկ, երկու, երեք, չորս, հանդարտ հինգ հաշվով մտքում նորից իջնում են ծաղիկները, խորը շնչում են, արտաշնչում, 10 հաշվի տակ, մեկ, Տիկին Գրիգորյան, իսկ հաջորդ վարժությունը ինչ է լինելու։ Հաջորդ վարժությունը ևս ուղված է մկանային լարվածության և մարմնի մասերի գիտակցմանը, որը կկոչվի հեղուկ, ընթացքը այսպիսին է, մենք մի պահ բոլորս մեզ պատկերացնում ենք որպես դատարկ տարա, և մասնակիցներից մեկը, այս դեպքում Մադլենը կլինի, կմոտենա ցանկացածին, աչքերը փակ վիճակում ենք բոլորս, ուշադիր Մադլենը մարմնի որ մասին հպվում է, պարը սկսվում է մարմնի այդ մասից։ Եղավ, սկսենք, լսում ենք երաժշտությունը։ Որ իր դատակ տարան գծված է, կարող է կանգնել։ Շնորհակալություն։ Ընդհանրապես ընդունված չէ պարաշարժողական թերապիայի ընթացքում վերլուծություն էլ կատարել, սակայն այցելուների հաշվի առնելով նրանց նախասիրությունները, ընդամենը կարելի ենք հարցնել, հաճելի էր, չկային տհաճ և դժվար պահ էր, ուղղակի հաշվի առնելով անհատական առանձնահատկությունը, դա գլխապտույտն է, դա մկանային լարվածությունն է, ընդամենը վերլուծում ենք այսպիսի հարցեր հետագա աշխատանք արդյունավետ շարունակելու նպատակով, չկային խնդիրներ, հաճելի էր բոլորիդ։
Անցնենք մյուս համակարգին, վարժությունների, որը կոչվի փոխհարաբերությունների կարգավորում։ Վարժությունը ուղղված է փոխհարաբերությունների հաստատման և նույնիսկ ուշադրության զարգացմանը։ Այստեղ զույգեր ենք կազմում, կոչվում է հայելի, զույգերից մեկը ընտրում ենք կատարողն է, վարողն է, մյուսը կրկնողն է։ Վարժությունները շատ բազմազան կարող են լինել, պարային և ինքնաբուխ։ Լսենք երաժշտությունը։ Շնորհակալություն, շուրեկանք, շնորհակալություն դեմքով ինձ։ Տիկին Գրիգորյան, քանի որ վարժությունները ինչպես տեսանք շատ են, առաջարկում եմ սահմանափակվենք այսքանով, բայց մի փոքր խոսենք նաև վարժությունների այլ տեսակների մասին։ Պարաշարժողական թերապիան չունի ոչ տարիքային սահմանափակում, ոչ քանակի առումով, սակայն փորձեցուց է տալիս, որ կարող է այն լինել և անհատական, և խմբային։ Իհարկե, այդ դեպքում արդեն ընտրվում են հենց վարժությունների այն համակարգերը, որոնք կարող ես աշխատել խմբի հետ խմբերով և անհատի հետ աշխատանքի ժամանակ։ Այդ վարժությունները նույնպես պետք է նպաստեն յուրաքանչյուր հավաքակազմի, յուրաքանչյուր երեխայի, այցելուի, մասնակցի և տարիքային առանձնահատկություններին և այդ պահին նրա որոշակի գործընթացների, այսինքն պետք է ծառայի այն նպատակին, որի համար այցելուն դիմել է պարաշարժողական թերապիայի։ Եվ իհարկե ես սիրում եմ ամեն դասի վերջում, դա նույնպես մտնում է կանոնների մեջ, ինչպես սիանսներն են ավարտվում, այնպես էլ կարելի է, նամանավանդա շատ սիրում են երեխաները, դասն ավարտվում ենք փոքրիկ արարողակարգով։ Եվ այդ արարողակարգը ընդամենը պետք է լինի հաճելի, հրաժեշտի, խոսքեր, նույնիսկ անխոս, դա կարող է լինել գգվանք, դա կարող է լինել ուղղակի բարեմաղթանք, նույնիսկ հայացքով, բայց գեղեցիկ շրջանաձև պար, որտև շրջանը ինքը հանդիսանում է մոգական նշան, մոգական ուժ, այդ շրջանի մեջ մենք փոխանցում ենք, դնում ենք մեր բոլորի կողմից դրական էներգիան, հրաժեշտ ենք տալիս և հանդիպում ենք մյուս դասին։ Ուսումնասիրեք պարաթերապիան և արտահայտեք ձեր զգացմունքները շարժումների միջոցով։ Ինչքանով է հետաքրքիր ուսանողական կյանքը։ Ուսանողական կյանքը հետաքրքիր է այնքանով, քանի որ չի սահմանափակվում միայն դաս լսանային, հա, այդ ամեն ինչով, մենք կատարում ենք նաև տարբեր թերապիաներ դասախոսների հետ, որոնցից մեկին ներկա գտնվեցիք նաև դուք։ Տպավորությունները շատ մեծ էին, քանի որ բարի միջոցով ես ավելի շատ փոխանցեցի այն, ինչ որ իմ ներսում կար, և շատ հանգստություն ստացա։ Պարարիթմիկան կարգավորում է մեր ընդհանուր մարմնի շարժունակությունը, այն նպաստում է մեր ուշադրության ու երևակայության կարգավորմանը ու ինչու՞ չէ նաև զարգացմանը, այդ ամեն ինչը փոխանցվում է մեր հանգստությանը, թե ներքին և թե արտաքին։ Որ բաժնում եք սովորում։ Սովորում եմ հատուկ կրթության ֆակուլտետում, արտ-թերապիա բաժնում, ինչև այդ ակրքիրի մասնագիտությունը, որ այն մի կողմից հիմնվում է հոգեբանության, մյուս կողմից հենց արվեստի վրա։ Մասնագիտությամբ սուրդո մանկավարժ եմ, զբաղվում եմ չլսողների, թույլսողների և վիրահատված երեխաների հետ, նրանց համար շատ կարևոր է, քանի որ նրանք զգում են երաժշտությունը և թրթիրներով, և նրանք ունեն մոտորիկայի խնդիր և խոշոր մոտորիկան զարգացնում է նրանց մոտ։ Ես սովորում եմ լոգոպեդիա բաժնում, մասնագիտության հետ կապված է այնքանով, քանի որ պարային թերապիան մեծ կապ ունի զարգացման խնդիր ունեցող երեխաների համար, քանի որ նրանց մոտ դժվար է բարձրագույն հոգեվան գործընթացները՝ մտածողություն, ուշադրություն, երևակայություն, իսկ ինչպես մենք այսօր տեսանք, այդ ամենը նպաստում է մեր ուշադրության զարգացմանը, հիշողության զարգացմանը և նպաստում է բարձրագույն բոլոր հոգեվան գործընթացների զարգացմանը։ Դուք արտ-թերապիստ եք, խոսեք մի փոքր տեսակների մասին։ Պարաշարժողականը հենց արտ-թերապիայի տեսակներից մեկն է, երաժշտական թերապիան, նկարչական թերապիան, կավաթերապիան,
նեվավազաթերապիան։ Մենք այստեղ հենց պարաշարժողական թերապիան արեցինք, որը շատ արդյունավետ է աշխատում հատկապես զարգացման տարբեր խնդիր ունեցող երեխաների հետ, քանի որ զարգացնում է հուզական ոլորտը, երեխաների ռիթմի զգացողությունը, հաղորդակցման ոլորտը։ Մենք հենց թերապիայի ընթացքում նաև կատարեցինք միմյանց դիմաց վարժություններ, հենց դա էլ զարգացնում է երեխաների մոտ կոմունիկացիան, այսինքն նրանք մեկը մյուսին նայում են հենց աչքերի մեջ։ Դուք արդեն մագիստրատուրա եք սովորում, ինչ-որ պրակտիկա անցել եք որպես արտ-թերապիստ։ Ես հիմա աշխատում եմ որպես երաժշտական թերապիստ, քանի որ ես իմ առաջին և երկրորդ մասնագիտությունները փորձել եմ իրար հետ կապել, առաջինով երաժշտ եմ, երկրորդով հենց արտ-թերապիստ եմ ու ուղղվածությունս վերցել եմ դեպի երաժշտաթերապիան։ Որտեղ եք ձեզ տեսնում ապագայում։ Ես ինձ ապագայում տեսնում եմ վերականգնողական կենտրոններում, քանի որ այնտեղ այցելող երեխաները ունեն ընդհանուր մոտիվի խնդիրներ եւ պարային թերապիան կօգնի նրանց այդ խնդիրները հաղթահարելու գործում։ Ես ինձ տեսնում եմ Կապանում, քանի որ ես Կապանից եմ ու ցանկանում եմ ունենալ իմ սեփական կլինիկան, որտեղ կաշխատեմ երեխաների հետ։ Հետաքրքիր է, դուք որևէ պրակտիկա անցել եք։ Պրակտիկա անցել եմ անցած տարի դպրոցներում, այս տարի արդեն վերականգնողական կենտրոններում աշխատում ենք զարգացման եւ խոսքի խանգարում ունեցող տարբեր երեխաների հետ։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Բարային թերապիան յուրահատուկ միջոց է զգալու մարմինն ու շարժումները։ Այն օգնում է մեզ վերապրել, գիտակցել ու արտահայտել մեր ներքին զգացմունքներն ու կոնֆլիկտները։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, իսկ յուրաքանչյուր բանաձևի հիմքում կամքն է ու աշխատասիրությունը։ Ինչպես նաև զգացմունքները ճիշտ արտահայտելու կարողությունը։ Մեզ կարող եք հետևել դասարան AM-ում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։